Ինչեք ուզում, ասեք աղջիկներ։ Դա մոռացակ ինչ էին։ Մոռացակ։ Մեծ արևելյան տրիբունայի ժողովրդին ասկսում։ Քանի հատտոմս։ 4 հատտոմս։ Եթե բարձր կարգ կտամ, որպեսզի ավելի լավ նայեք դաշտը, ավելի լավ երևա։ 4 անգամ 28000 դրամ։ Մեջտեղները էլ։ Հավանուցիս տամ Արեմտյանին մոտիկ, այ առաջի սեկտորը, լրիվ Արեմտյանին մոտիկ, տես 7-րդ սեկտոր Արեմտյանն է, առաջինը 5000 դրամանոցը դարպասի դեմի հյուսային, տա։ Նաև շատ լավ տեղը, կպած Արեմտյանին։ Կենտրոն չէ, կենտրոն չունի։ Կենտրոն առաջ վերջանում, առաջի օրերին ավերջանում։ Վաճառվում է շատ ակտիվ, ֆուտբոլասերների քանակը շատ մեծ է, և մեծ մասամբ վաճառվում է 7000, 10000 դրամանոց տոմսերը։ Առավոտվա ժամը 9-ից մինչև երեկոյան ժամը 9-ը վաճառքը նորմալ կատարվում է, հաճախորդների թիվը չի պակասում։ Քանակը չեմ կարող ասել ինչքան է վաճառվում, բայց նորմալ վաճառվում է, ավելի շատ է վաճառվում, քան մնացած ֆուտբոլի ժամանակ, ասենք թե մյուս ֆուտբոլների ժամանակ ավելի շատ է վաճառվում։ Բավականին ֆուտբոլասերներ գալիս են Ռուսաստանից, Իտալիայից, Ամերիկայից։